Շնորհակալություն։ Հարգելի պարոն փոխոսնակ, հարգելի գործընկեր, սիրելի հայրենակիցներ, այսօր ազգային ժողովում բավականին երկար քննարկվեց Հայագայի նախագիծը, որը, եթե հասարակությանը ներկայացնենք ոչ իրավական ու ոչ տերմինախեղ տեքստով, ապա կարելի է ձևակերպել հետևյալ կերպ. Այդ փաստաթուղթը պատերազմի հրձիկ էր դառնալու։ Հրահրելու էր նոր պատերազմ։ Չգիտեմ, թե դուք ինչու եք ամեն կերպ ցանկանում, որ Հայաստանում էլ պատերազմ սկսվի։ Եվ երկրորդ, այն քննարկելը հատկապես այս օրերին, երբ սեպտեմբերի 19-ից հետո այլ իրավիճակ է, բացարձակապես անիմաստ է, քանի որ առաջնահերթություններ են փոխվել Հայաստանում։ Հիմա ավելի հանգամանալից, նախ դուք, հարգելի ինդիմադիր գործընկերներ, դարձյալ հավատարիմ մնալով ձեր քաղաքական ձեռագրին, նկատի եք ունենում մի բան, բայց հասարակության համար զգայուն թեմաների վրա խաղալով խոսում եք բոլորովին այլ շեշտադրումներով, օրինակ, իշխանությունը չի օգտագործում Արցախ կամ Արցախցի բառերը, պատրաստում է ուրանալ ցեղասպանությունը եւ չի ասում ցեղասպանություն, թե փրփաստաթղթի ընդունումը Արցախի հարցով նոր գործընթացների մեկնարկ կդառնա, որ ստորագրություններով կարելի էր Արցախը հետ բերել եւ այլն եւ այլն։ Նախ, չկա նման բան, բոլորն էլ իրենց խոսքում ասում են Արցախ կամ Արցախցի, երբ որևէ հարցի պատասխանը կամ խոսքը նրանց է վերաբերվում, եւ երկրորդ, աշխարհում գտնվող ոչ մի հայ, ոչ մի հայի ժառանգ, ոչ երեք, ոչ այսօր, ոչ վաղը, մի խոսքով երբեք չի կարող ուրանալ կամ ժխտել հայոց ցեղասպանությունը։ Փոխեք ձեր մեղադրանքի սլակները, դրանք մեզ չէ, որ պետք է ուղղվեն։ Մի մոռացեք նաեւ, որ հենց այս իշխանության օրոք էր ԱՄՆ նախագահը արտաբերեց ցեղասպանություն բառը, մեկնաբանություն չեմ տալիս։ Մի կողմ թողնենք, որ տարիներով ուրճացվել էր, թե հենց ԱՄՆ նախագահը արտաբերի ցեղասպանություն բառը, ապա մենք ունենանք բոլորովին այլ, մի ուրիշ մակարդակի նպաստավոր աշխարհակահական միջավայր ու հետ կբերենք Արևմտյան Հայաստանը։ Աշխարհում բոլոր պետություններն ունեն իրենց պետական ու ազգային շահերը, եւ ես չէ, որ պիտի այդ մասին տեղեկացնեմ ձեզ։ Ամենաբարձր ամբիոնից հնչեց ցեղասպանություն բառը, եւ Թուրքիան դադարեց լինել ՆԱՏՕ անդամ։ ԱՄՆ-ն մոռացավ իր հիմնական դաշնակից Թուրքիային։ Հիմա հարց, ինչու եք ստեղծում կեղծ օրակարգեր։ Դուք 58,000 քաղաքացիների ստորագրությունը չէիք հավաքում, որ Արցախի կամ Արցախյան հիմնախնդրի շուրջ նոր քաղաքական պրոցեսներ սկսեք։ Եղեք ազնիվ ինքներդ ձեզ հետ։ Այդ սցենարը դուք խաղարկեցիք, քանի որ այն մեծ բեմադրման մեկ արարն էր։ Ուզում էիք իբր յուրօրինակ տեստ տանել, հասկանալու համար, թե քանի քաղաքացի կկանգնի ձեր կողքին, երբ այն զանգը կանչի։ Զանգ կանչեց, բայց 580 մարդ էլ չկանգնեց ձեր կողքին։ Այո, այդ 58,000 քաղաքացուց ոչ միայն պետք է շնորհակալություն հայտնել քաղաքացիական դիրքորոշման ու սրտացավության համար, այլ նաև պետք է ներողություն խնդրեք եւս մեկ ու հերթական անգամ նրանց խափելու համար։ Եթե ստորագրահավաքով կարելի էր լուծել շուրջ 30 տարի այդպես էլ չլուծված խնդիրը, ապա ինչու այդ նախագիծն ավելի շուտ չէիք ձեռնարկում։ Եվ երկրորդ, առաջարկում եմ հաջորդ անգամ էլ մեկ այլ ստորագրություն հավաքել եւ այդ նախաձեռնությամբ հետ բերենք մեր պատմական հայրենիքի մյուս տարածքները։ Ինչ դիվանագիտություն, ինչ պայմանագիր, ինչ բանակ, ինչ աշխարհակահական ուժային կենտրոններ, ինչ շահեր, ինչ քարտեզ, ինչ բան, դու մի ասա, պետք էր ընդամենը ստորագրել եւ վերջ։ Հարգելի գործընկերներ, հրաշալի բան է մաքսիմալիզմը, պերֆեկցիոնիզմը, հրաշալի է մտապատկերում ունենալ մեր մեծ պատմական հայրենիքը եւ այնտեղ երբեւե վերադառնալու մեր մեծ ազգային իղձը, բայց եկեք երազանքներից հետ կանչենք այս պահին, քանի որ այսօր դեկտեմբերի 5-ն 2023 թվականի Արցախը հայաթափված է եւ մեր գետնի վրա շատ անելիքներ ունենք, կա քարերը հավաքելու եւ քարերը նետելու ժամանակը, վերադառնանք իրականություն։